İrakan lüreri şarunakume ir artaher togarkum mtağavarum aşxatume Yuravahanyan'e bari kez gişer. Ուղիղ 12 ժամ տևած արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքները կարծես թե ուրվագծվում են։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովում տեղի է ունենում Հայաստանի ազգային ժողովի արտահերթ ընտրությունների քվեարկության նախնական արդյունքների աղյուսակավորում։ Ուղիղ միացմամբ մենք եւս կփորձենք տվյալներին ծանոթանալ։ Որոնք հրապարակվում են տեղեկատվական կենտրոնում, հրապարակված են նաեւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի համացանցային կայքում։ Այս պահին կենտրոնական ընտրական հանձնաժողովի քարտուղար Արմեն Սմբատյանը կներկայացնի այս պահի դրությամբ մշակված տվյալները։ Խնդրեմ, պարոն Սմբատյան։ Շնորհակալություն, կենտրոնական ընտրական հանձնաժողովը առանց դադարների եւ հանգստի անկոտրում աշխատում է եւ ինչպես օրենքն է պահանջում, այժմ 12:00-ին այս պահի դրությամբ կենտրոնական ընտրական հանձնաժողովում առկա տվյալների հիման վրա ես կներկայացնեմ նախ ամբողջ հանրապետությունով արդյունք հայաստ կուսակցությունների եւ հետո ըստ մարզերի եւ Երևան քաղաքի։ Այսպիսով ներկայացվում է ընդհանուր առմամբ 168 տեղամասի արդյունք, սրանք այն տեղամասի արդյունքներն են, որոնց արձանագրությունները արդեն իսկ հասել են տարածքային տրական հանձնաժողովներ եւ տարածքային տրական հանձնաժողովները մուտք են արել տվյալները եւ այդ տվյալները արդեն կենտրոնական տրական հանձնաժողովում երևում են եւ այսպիսով 168 տեղամասի արդյունքով Արդար Հայաստան կուսակցությունը ստացել է 120 ձայն կամ 0.35%, Հայազգային կոնգրես կուսակցությունը 251 ձայն կամ 0.72%, Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 21.423 ձայն կամ 61.7%, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցությունը 113 ձայն կամ 0.33%, Ազատություն կուսակցությունը 29 ձայն կամ 0.8%, Պատիվ ունեմ Դաշինքը 1828 ձայն կամ 5.26%, Միասնական հայրենիք կուսակցությունը 24 ձայն կամ 0.7%, Համարական ազգային պետականություն ՀԱՊ կուսակցությունը 37 ձայն կամ 0.11%, Լուսավոր Հայաստան կուսակցությունը 430 ձայն կամ 1.24%, Մեր տունը Հայաստանն է կուսակցությունը 187 ձայն կամ 0.54%, Հանրապետություն կուսակցությունը 693 ձայն կամ 2%, Հայոց Հայրենիք կուսակցությունը 172 ձայն կամ 0.5%, Ազատ Հայրենիք Դաշինքը 82 ձայն կամ 0.24%, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը 1848 ձայն կամ 5.32%, Հայաստանի Դեմոկրատական կուսակցությունը 120 ձայն կամ 0.35%, 51-65 ազգային պահպանողական շարժում կուսակցությունը 178 ձայն կամ 0.51%, Քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը 49 ձայն կամ 0.14%, Շիրինյան Բաբաջանյան ժողովրդավարների Դաշինքը 235 ձայն կամ 0.68%, Ազգային օրակարգ կուսակցությունը 11 ձայն կամ 0.300%, Վերել կուսակցություն 14 ձայն կամ 0.400%, Ազատական կուսակցություն 250 ձայն կամ 0.72%, Եվրոպական կուսակցություն Հայաստանի Եվրոպական կուսակցությունը 77 ձայն կամ 0.22%, Հայաստան Դաշինքը 6131 ձայն կամ 17.66%, Ազգային ժողովրդավարական Բևեր համահայկական կուսակցությունը 272 ձայն կամ 0.78%, Ինքնիշխան Հայաստան կուսակցությունը 147 կողմ ձայն կամ 0.42%. Այժմ ընթերցենք ըստ մարզերի առաջինը Երևան քաղաքը։ Երևան քաղաքում մշակվել է ընդհանուր առմամբ 3 տեղամաս, որի արդյունքում
եւ նրանք փոքր տեղամասերն են իհարկե արդարություն կուսակցություն 2 ձայն կամ 1.55%, ազգային կոնգրես կուսակցությունը 1 ձայն կամ 0.78%, քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 25 ձայն կամ 19.38%, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցությունը ձայն չի ստացել, Ազատություն կուսակցությունը ձայն չի ստացել, պատիվ ունեմ Դաշինքը 3 ձայն կամ 2.33%, Միասնական հայրենիք կուսակցություն 0.78% կամ 1 ձայն կամ 0.78%, Համայնքային ազգային պետականություն հապ կուսակցությունը 0, Լուսավոր Հայաստան կուսակցությունը 1 ձայն 0.78%, Մերտուն Հայաստանը կուսակցությունը 0, Հանրապետություն կուսակցությունը 1 ձայն կամ 0.78%, Հայոց Հայրենիք կուսակցությունը 1 ձայն կամ 0.78%, Ազատ Հայրենիք Դաշինքը 0 ձայն, Մարգարաճ Հայաստան կուսակցությունը 2 ձայն կամ 0.55%, Հայաստանի Դեմոկրատական կուսակցությունը 0, 51-65 ազգային պահպանողական շարժում կուսակցությունը 0, Քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը 1 կամ 0.78%, Շիրինյան Բաբաջանյան ժողովրդավարների Դաշինքը 0, ազգային օրակարգ կուսակցությունը 0, Վերերկ կուսակցությունը 0, Ազատական կուսակցությունը 0, Հայաստանի Եվրոպական կուսակցությունը 0, Հայաստան Դաշինք 88 ձայն կամ 68.22%, Ազգային ժողովրդավարական Բևեռ համահայկական կուսակցությունը 1 ձայն կամ 0.78%, եւ Ինքնիշխան Հայաստան կուսակցությունը 2 ձայն կամ 1.55%։ Սա Երևանում շակված ընդհանուր 3 տեղամասերի արդյունքներն էր, եթե չեմ սխալվում, սրանք քրեական հիմնարկներն էին, դրա համար շուտ էին մշակվել։ Արագածոտնի մարս, Արագածոտն մարս, 17 տեղամասի արդյունք ենք ներկայացնում, Արդար Հայաստան կուսակցություն 3.0 կամ 0.16%, Հայազգային կոնգրես կուսակցություն 10.0 կամ 0.54%, Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 1096 ձայն կամ 59.18%, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցություն 4 ձայն կամ 0.22%, Ազատություն կուսակցություն 0, պատիվ ունեմ Դաշինք 3 կամ 2.33%, Միասնական հայրենիք կուսակցություն 1 կամ ներողություն, Արագածոտն շփոթել է Երևանի հետ, Ազատություն կուսակցությունը 0, պատիվ ունեմ Դաշինքը 207 ձայն կամ 11.18%, Միասնական հայրենիք կուսակցությունը 5 ձայն կամ 0.27%, Համահայկական ազգային պետականություն հապ կուսակցությունը 2 ձայն կամ 0.11%, Լուսավոր Հայաստան կուսակցությունը 14 ձայն կամ 0.76%։ Արագածոտն մեր տունը Հայաստանն է, 7 ձայն կամ 0.38%, Հանրապետություն կուսակցությունը 46 ձայն կամ 2.48%, Հայոց Հայրենիք կուսակցությունը 5 ձայն կամ 0.27%, Ազատ Հայրենիք Դաշինքը 2 ձայն կամ 0.11%, Մարգարաճ Հայաստան կուսակցությունը 53 ձայն կամ 2.86%, Հայաստանի Դեմոկրատական կուսակցությունը 3 ձայն կամ 0.16%։ Իսումնեք 65 ազգային պահպանական շարժում կուսակցություն 10 ձայն կամ 0.54%, Քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցություն 2 ձայն կամ 0.11%, Շիրինյան Բաբաջանյան ժողովրդավարների Դաշինք 9 ձայն կամ 0.49%, ազգային օրակարգ կուսակցությունը 0, Վերել կուսակցությունը 2 ձայն կամ 0.11%, Ազատական կուսակցությունը 1 ձայն կամ 0.5%,
Եվրոպական կուսակցությունը 2 կողմզայն կամ ժամվոշ 11%, Հայաստան դաշինքը 325 ձայն կամ 17.55%, Ազգային ժողովրդավարական բևեր 20 կողմզայն կամ 1.8%, Ինքնիշխան Հայաստան կուսակցությունը 24 կողմզայն կամ 1.3%. Արարատի մարզ։ Արդար Հայաստան կուսակցությունը 4.17%, Հայազգային կոնգրես կուսակցությունը 5.21%, Քաղաքացու պայմանագիր կուսակցությունը 1215 կամ 52.8%, Զարթոնք 1 կամ 0.4%, Արարատ 2 կամ 0.9%, Պատիվ ունեմ 491 կամ 21.5%, Միասնական հայրենիք կուսակցություն 0, Համայնքային ազգային պետականություն կուսակցություն 2 կամ 0.9%, Լուսավոր Հայաստան կուսակցությունը 9 կամ 0.39%, Արարատ, Մեր տունը Հայաստանն է 4 կամ 0.17%, Հանրապետություն կուսակցություն 120 կամ 5.14%, Հայոց հայրենիք կուսակցություն 9 կամ 0.39%, Ազատ հայրենիք դաշինք 4 կամ 0.17%, Վարգավաճ Հայաստան կուսակցություն 97 կամ 4.16%, Հայաստանի դեմոկրատական կուսակցություն 4 կամ 0.17%։ Շարունակում ենք Արարատի մարզը։ Իսուն 1-65 19 կամ 0.1%, Քաղաքացու որոշում 1 կամ 0.4%, Շիրենյան Բաբաջանյան ժողովրդավարների դաշինք 14 կամ 0.6%, Ազգային օրակարգ կուսակցություն 1 կամ 0.4%, Վերել կուսակցություն 1 կամ 0.4%, Ազատական կուսակցություն 18 կամ 0.77%։ Շարունակում ենք Արարատի մարզը։ Հայաստանի եվրոպական կուսակցություն 3 կամ 0.13%, Հայաստան դաշինք 291 կամ 12.47%, Ազգային ժողովրդավարական բևեր 11 կամ 0.47%, Ինքնիշխան Հայաստան 7 կամ 0.3%։ Հաջորդը Արմավիրի մարզն է։ Արմավիրի Արարատի մարզում ընդհանրապես 10 տեղամասային տրական հանձնաժողովների ամփոփած արդյունքների մասին էր տեղեկությունը, Արմավիրի մարզում 14 տեղամասերի արդյունքներով, Արդար Հայաստան կուսակցություն 17 կամ 0.31%, Հայազգային կոնգրես կուսակցություն 44 կամ 0.79%, Քաղաքացիական պայմանագիր 3846 կամ 69.42%, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցություն 13 կամ 0.23%, Ազատություն կուսակցություն 3 կամ 0.5%, Պատիվ ունեմ 95 կամ 1.71%, Միասնական հայրենիք 2 կամ 0.4%, Համայնքային ազգային պետականություն 0, Լուսավոր Հայաստան 67 կամ 1.21%։ Շարունակում ենք Արմավիրի մարզը, Մեր տունը Հայաստանն է 38 կամ 0.69%, Հանրապետություն կուսակցություն 54 կամ 0.97%,
Հայաց հայրենիք կուսակցություն 31.56%, ազատ հայրենիք դաշինք 11.12%, Մարգավաճ Հայաստան կուսակցություն 178.3%, Հայաստանի դեմոկրատական կուսակցություն 31.56%. Արմավիրը շարունակում ենք 51.65, 19.34%, քաղաքացու որոշում 4.07%, Շիրիան Բաբաջանյան ժողովրդավարների դաշինք 50.9%, ազգային օրակարգ կուսակցություն 2.04%, վերել կուսակցություն 1.02%, և ազատական կուսակցություն 20.36%. Արմավիր շարունակում ենք. Հայաստանի եվրոպական կուսակցություն 6.11%, Հայաստան դաշինք 954.17.22%, ազգային ժողովրդավարական բևեր համայնքական կուսակցություն 42.76%, և ինքնիշխան Հայաստան կուսակցություն 12.22%. Հաջորդը Գեղարքունիքի մարզն է, 16 տեղամասերի մասին է խոսքը ընդամենը, Արդարություն կուսակցություն 23.38%, Հայազգային կոնգրես կուսակցություն 47.79%, Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 4271.35%, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցություն 14.23%, Շարունակում ենք Գեղարքունիքի մարզը, ազատություն կուսակցություն 5.08%, պատիվ ունեմ դաշինք 174.291%, միասնական հայրենիք կուսակցություն 1.02%, համայական ազգային պետականություն 2.03%, Լուսավոր Հայաստան կուսակցություն 38.63%, Գեղարքունիք, շարունակում են Գեղարքունիքը, մեր տունը Հայաստանն է 29.48%, Հանրապետություն կուսակցություն 123.25%, Հայոց հայրենիք կուսակցություն 22.37%, ազատ Հայրենիք դաշինք 18.3%, Մարգավաճ Հայաստան կուսակցություն 336.561%, Հայաստանի դեմոկրատական կուսակցություն 29.48%. 51.65 ազգային պահպանողական շարժում, կուսակցություն 24.4%, Քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցություն 9.15%, Շիրինյան Բաբաջանյան ժողովրդավարների դաշինք 19.32%, ազգային օրակարգ կուսակցություն 0, վերել կուսակցություն 2.03%, ազատական կուսակցություն 21.35%, Եվրոպական կուսակցություն, Հայաստանի Եվրոպական կուսակցություն 35.58%, Հայաստան դաշինք 649.10.84%, ազգային ժողովրդավարական բևեր համայնքական կուսակցություն 44.74%, ինքնիշխան Հայաստան կուսակցություն 51.85%. Լոռու մարզ, Արդար Հայաստան կուսակցություն 6.16%, Հայազգային կոնգրես
16 կամ 42 հարյուրական տոկոս, հակացիական պայմանագիրկուսակցություն 2332 կամ 60.65 հարյուրական տոկոս, զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցություն 8 կամ 0.21 հարյուրական տոկոս. Ազատություն կուսակցություն 2 կամ 0.5 հարյուրական տոկոս, պատիվ ունեմ դաշին 371 կամ 9.65 հարյուրական տոկոս, միասնական հայրենիք կուսակցություն 5 կամ 0.13 հարյուրական տոկոս, համայնքային ազգային պետականություն կուսակցություն 18 կամ 0.47 հարյուրական տոկոս, Ցավալի Հայաստան կուսակցություն 92 կամ 2.39 հարյուրական տոկոս, Մեր տուն Հայաստանն է 19 կամ 0.49 հարյուրական տոկոս, Հանրապետություն կուսակցություն 31 կամ 0.81 հարյուրական տոկոս, Հայոց Հայրենիք կուսակցություն 6 կամ 0.16 հարյուրական տոկոս, Ազատ Հայրենիք կուսակցություն 5 կամ 0.13 հարյուրական տոկոս, Բարգավաճ Հայաստան կուսակցություն 224 կամ 5.83 հարյուրական տոկոս, Եվ Հայաստանի Դեմոկրատական կուսակցություն 6 կամ 0.16 հարյուրական տոկոս. Շարունակում ենք Լոռու մարզը. 51-65 ազգային պահպանողական շարժում, կուսակցություն 9 կամ 0.23 հարյուրական տոկոս. Քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցություն 2 կամ 0.5 հարյուրական տոկոս. Շիրինյան Բաբաջանյան դաշինք 13 կամ 0.34 հարյուրական տոկոս. Ազգային օրակարգ կուսակցություն 2 կամ 0.5 հարյուրական տոկոս, վերել կուսակցություն 1 կամ 0.3 հարյուրական տոկոս, ազատական կուսակցություն 24 կամ 0.62 հարյուրական տոկոս. Եթե խնդրեմ դահլիճում ավելի լուր կմնաք, Հայաստանի եվրոպական կուսակցություն 11 կամ 0.29 հարյուրական տոկոս, Հայաստան դաշինք 602 կամ 15.66 հարյուրական տոկոս, Ազգային ժողովրդավարական BVR համահայկական կուսակցություն 35 կամ 0.91 հարյուրական տոկոս, Ինքնիշխան Հայաստան կուսակցություն 5 կամ 0.13 հարյուրական տոկոս. Լոռու մարզն էր սա, որտեղ մշակվել էին 25 ընտրական տեղամասերի արդյունքներ։ Օտակ, որտեղ մշակվել է 21 տեղամասային ընտրական հասար ժողովների կողմից ներկայացված արդյունքներ, Արդար Հայաստան կուսակցություն 40 կամ 0.77 հարյուրական տոկոս, Հայազգային կոնգրես կուսակցություն 63 կամ 1.21 հարյուրական տոկոս, Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 2717 կամ 51.98 հարյուրական տոկոս, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցություն 53 կամ 1.1 հարյուրական տոկոս, Կոտայք, շարունակում ենք, ազատություն կուսակցություն 9 կամ 0.17 հարյուրական տոկոս, պատիվ ունեմ դաշինք 159 կամ 3.62 հարյուրական տոկոս, միասնական հայրենիք կուսակցություն 4 կամ 0.8 հարյուրական տոկոս, համայնքային ազգային պետականություն կուսակցություն 3 կամ 0.6 հարյուրական տոկոս, Ցավալի Հայաստան կուսակցություն 38 կամ 0.73 հարյուրական տոկոս, Կոտայք, շարունակում ենք, մեր տունը Հայաստանն է 27.52 հարյուրական տոկոս, Հանրապետություն կուսակցություն 154 կամ 2.95 հարյուրական տոկոս, Հայոց Հայրենիք կուսակցություն 46 կամ 0.88 հարյուրական տոկոս, Ազատ Հայրենիք կուսակցություն 18 դաշինք ներողություն 18 կամ 0.34 հարյուրական տոկոս, Բարգավաճ Հայաստան կուսակցություն 436 կամ 8.34 հարյուրական տոկոս, Հայաստանի Դեմոկրատական կուսակցություն 26 կամ 0.5 տասնորդական տոկոս, 51-65 ազգային պետականություն
պահպանողական շարժում կուսակցություն 32 կողմից 0.61%, քաղաքացի որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցություն 5.18%, Շիրինյան Բաբաջանյան ժողովրդավարների դաշ 5.62%, ազգային օրակարգ կուսակցություն 4.08%, վերել կուսակցություն 4.08%, ազատական կուսակցություն 41.78%, Հայաստան Եվրոպական կուսակցություն 7.13%, Հայաստան դաշ 5.182%, ազգային ժողովրդական բևեր համայնական կուսակցություն 49.94%, ինքնիշխան Հայաստան կուսակցություն 18.34%։ Սրանք օտակի արդյունքներն էին 21 տեղամասերով մշակված, 29 տեղամասերով արդյունքը կներկայացնենք Շիրակի մարզում, Արդար Հայաստան կուսակցություն 12.28%, Հայազգային կոնգրես կուսակցությունի դաշին 47.77%, Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 4102.67%, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցություն 11.18%, Ազատություն կուսակցություն 3.05%, Պատիվ ունեմ կուսակցություն 138.27%, Միասնական հայրենիք կուսակցություն 2.03%, Համայնական ազգային պետականություն կուսակցություն 7.12%, Լուսավոր Հայաստան կուսակցություն 119.96%։ Մեր տունը Հայաստանն է 37.61%, Հանրապետություն կուսակցություն 93.53%, Հայոց հայրենիք կուսակցություն 45.74%, Ազատ հայրենիք դաշինք 12.2%, Բարգավաճ Հայաստան կուսակցություն 263.33%, Հայաստանի դեմոկրատական կուսակցություն 18.3%։ Շարունակում ենք Շիրակի մարզը 51.65 ազգային պետական պահպանողական շարժում կուսակցություն 45.74%, քաղաքացի որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցություն 14.23%, Շինյան Բաղաջանյան ժողովրդավարների դաշին 49.81%, ազգային օրակարգ կուսակցություն 0, վերելք կուսակցություն 1.02%, ազատական կուսակցություն 38.63%, Հայաստանի Եվրոպական կուսակցություն 7.12%, Հայաստան դաշին 529.19.31%, ազգային ժողովրդական բևեր համայնական կուսակցություն 58.96%, ինքնիշխան Հայաստան կուսակցություն 17.28%։ Սրանք Շիրակի մարզի արդյունքներն էին տվող 29 տեղամասերով։ Եվ Սյունիք 22 տեղամասերի արդյունքներով Արդար Հայաստան 9.41%, Հայազգային կոնգրես կուսակցություն 11.5%, Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 961.44%, Զարթոնք ազգային քրիստոնեական կուսակցություն 4.18%, Ազատություն կուսակցություն 3.14%, Պատիվ ունեմ դաշինք 40.1%, Միասնական հայրենիք կուսակցություն 1.05%, Համայնական ազգային պետականություն կուսակցություն 2.9%,
100%. Լուսավոր Հայաստան կուսակցություն 21 կամ 0.96 100%. Սյունիք, Մերտուն Հայաստանն 7.17 կամ 0.78%. Հարաբերություն կուսակցություն 29 կամ 1.33%. Հայոց հայրենիք կուսակցություն 5 կամ 0.23%. Ազատ հայրենիք դաշինք 4 կամ 0.18%. Վարգավաճ Հայաստան կուսակցություն 162 կամ 7.43%. Հայաստանի դեմոկրատական կուսակցություն 2 կամ 0.9%. Շարունակում ենք Սյունիքը 5165 ազգային պահպանողական շարժում 8 կամ 0.37%. Քաղաքացու որոշում սոցիալ դեմոկրատական կուսակցություն 1 կամ 0.5%. Շինյան Բաբաջանյան դաշինք 14 կամ 0.64%. Ազգային օրակարգ կուսակցություն 2 կամ 0.9%. Վերելք կուսակցություն 2 կամ 0.9%. Ազատական կուսակցություն 77 կամ 3.53%. Սյունիք 5 կամ 0.23%. Հայաստան դաշինք 786 կամ 36.4%. Ազգային ժողովրդավարական բևեռ համայնքական կուսակցություն 9 կամ 0.41%. Ինքնիշխան Հայաստան կուսակցություն 6 կամ 0.28%. Իմ հարազատ վայոցում 10 տեղամասի ամփոփվել ընդամենը, 10 տեղամասի արդյունք ունենք ընդամենը, Արդար Հայաստան կուսակցություն 3 կամ 0.22%, Հայազգային կոնգրես կուսակցություն 7 կամ 0.52%, Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 782 կամ 57.75%, Զարթոնք Ազգային քրիստոնական կուսակցություն 5 կամ 0.37%. Շարունակում ենք Վայոց ձոր ազատություն կուսակցություն 1 կամ 0.07%. Պատիվ ունեմ դաշինք 114 կամ 8.42%. Միասնական հայրենիք կուսակցություն 3 կամ 0.22%. Հավայական ազգային պետականություն կուսակցություն 1 կամ 0.07%. Լուսավոր Հայաստան կուսակցություն 31 կամ 2.29%. Շարունակում ենք Վայոց ձորը։ Մեր տունը Հայաստանն է 7 կամ 0.52%. Հարաբերություն կուսակցություն 39 կամ 2.88%. Հայոց հայրենիք կուսակցություն 2 կամ 0.12-15%. Ազատ հայրենիք դաշինք 7 կամ 0.52%. Վարգավաճ Հայաստան կուսակցություն 86 կամ 6.35%. Հայաստանի դեմոկրատական կուսակցություն 1 կամ 0.07%. 51-65 ազգային պահպանողական շարժում կուսակցություն 9 կամ 0.66%. Քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցություն 9 կամ 0.66%. Շիրինյան Բաբաջանյան ժողովրդավարի դաշինք 4 կամ 0.3%. Ազգային օրակարգ կուսակցություն 0, վերելք կուսակցություն 0, ազատական կուսակցություն 7 կամ 0.52%. Եվրոպական, Հայաստանի եվրոպական կուսակցություն 1 կամ 0.7%, Հայաստան դաշինք 228 կամ 16.84%, ազգային ժողովրդավարական բևեռ համահայկական կուսակցություն 3 կամ 0.22%, և ինքնիշխան Հայաստան կուսակցություն 4 կամ 0.3%. Եվ Տավուշի մարզ, Արշի մարզում ունենք 1 տեղամաս ամփոփած,
ստիպված ենք շատ երկար կարդալ այդ մեկ տեղամասի արդյունքները։ Արդար Հայաստան կուսակցություն 1.48%, Հայազգային կոնգրես կուսակցություն 0, Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն 76.36%, Զարթոնք ազգային քերոստոնական կուսակցություն 0, Ազատություն կուսակցություն 1.48%, Պատիվ ունեմ Դաշինք 6.29%, Միասնական հայրենիք կուսակցություն 0, Համահայկական ազգային պետականություն կուսակցություն 0, Լուսավոր Հայաստան կուսակցություն 0, Մեր Տունը Հայաստանն է կուսակցություն 2.97%, Հանրապետություն կուսակցություն 3.1%, Հայոց հայրենիք կուսակցություն 0, Ազատ հայրենիք կուսակցություն 1.48%, Բարգավաճ Հայաստան կուսակցություն 11.5%, Հայաստանի դեմոկրատական կուսակցություն 0, 51-65 ազգային պահպանողական շարժում կուսակցություն 3.1%, Քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցություն 1.48%, Շինյան Բավաջանյան ժողովրդների Դաշինք 1.48%, Ազգային նորակարգ կուսակցություն 0, Վերելք կուսակցություն 0, Ազատական կուսակցություն 3.1%, Հայաստանի եվրոպական կուսակցություն 0, Հայաստան Դաշինք 97.46%, Ազգային ժողովրդական Բևեր համայնքական կուսակցություն 0, Ինքնիշխան Հայաստան կուսակցություն 1.48%։ Դուք երևի չեք հավատա, բայց մենք վերջացրեցինք։ Եվ ցանկանում եմ ցուցադրենք ամբողջ Հայաստանի արդյունքը, սա ևս մեկ անգամ չեմ ընթերցի, ամենասկզբից եմ ընթերցել։ Հիշեցնեմ, որ սրանք ընդամենը 168 տեղամասային տրական հանձնաժողովների կողմից ներկայացված արձանագրությունների հիման վրա տարածքային տրական հանձնաժողովների կողմից հավաքարկչի միջոցով էլեկտրոնային եղանակով հավաքագրված և կենտրոնական տրական հանձնաժողովում հասանելի արդյունքներն են։ Այս արդյունքները, այս տեղամասերի արդյունքները շուտով տեղադրվի կենտրոնական տրական հանձնաժողովի կայքում ըստ տեղամասերի, ամեն յուրաքանչյուր տեղամասի բոլոր արդյունքները կլինի և կարող եք հաղորդակավորումը գտնել և ուսումնասիրել կենտրոնական տրական հանձնաժողովի կայքում։ Մենք հաջորդ թվերը, այսպես ասած հաջորդ եթերը մեր ամփոփված թվերը ներկայացնելու կլինի 0300-ին, եթե մինչև դա ամբողջ Հայաստանը ավարտած չլինենք։ Շնորհակալություն, համբերություն բոլորիս։ Այսքանով ավարտում ենք մեր արտահերթ թողարկումները և հիշեցնում, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը 2021 թվականի հունիսի 20-ի ազգային ժողովի արտահերթ ընտրությունների քվեարկության նախնական արդյունքները պաշտոնական կհրապարակի հունիսի 21-ին ժամը 20-ին։ Բարի գիշեր, խաղաղ երազներ։